Գրես Կրասնիչի, Վայզա Յակուբ Կրասնիչի դկա կուրոր զուար մե մարտես դաշուրինը սայ մեսա դիկուն։ Նենյը դիտ կաչ տրնց իշմ է պրտը, այն ու կա պասուր պրամբաբային է սայ Յակուբ Կրասնիչի, իցիլին լովետ նհագ։ Այո կա պուբլիկուար նյը լետր միավտ էմոցիոնու է սեջը կապրանուար նգա բաբի սայ նը դիտն մը տրնց իշմ է։ Գրես, կուր նյը դիտ նյը պադրիցիտին զարը մի հումբի շպրեսատ պր լիրի ներզորը, վե ես այու այն զնանին է պադրիցիս մը բրիտ է ետոյ մե դաշուրին է լիրիս։ Գրես, սոտ նուք ընդիեի ազջը վեջ լիրիս է պոմարտո եշ մեսա դիկուն է դարդանիս։ Ուրի մետ է մի այանսի գզիմի ի վմիս, չը ճակ է ետ, իեպ վետմ լումտուրիս, յամ վարջը չը Յակուբ Կրասնիչի կա դեդիկուար վայզսը թի, նը դիտն է մարտեսս։ Գրեսա կիշտե չենը դը պագդիտ մը պար նհագ, սը բաշկում է բաշկշորդին է սայ, կու կիշտե պրանուար ուրի մենը պար, նգաբաբայի իսայ։